Հեղինակը զարհավածը փոխասացնելիս մի բան պետք է ինտուիտիվ որ համահեղինակ լինես։ Մենք երեք առաջարկ ենք արել, որ ցավը մեկը մյուսից լավն է։ Եվ այդ երեք առաջարկները մերժվում են։ Ինչու՞ պետք է ես նախագծին միանամ։ Ես նախագծին կողմեմ, ինչպես եք քվարկել են կողմ, կողմ կլինենք, բայց համահեղինակ չենք։ Բայց օրագրի դա կողմեր, որտիսի արտահերտ նստաշրջան հրավիրվել ըստայության ոչ թե։ Համահեղինակությունը դա ենթադրում, միայն արտահերտ նստաշրջանի հարց չի, դու արտահերտ ես հրավիրում կոնկրետ ընտրական օրենսգիրքը ընդունելու հարցի հետ կապված։ Այսինքն դու ընդունում ես ամբողջ օրակարգով, ընտրական օրակարգով այդ արտահերտի անցկացումը։ Սա այսպես թե այնպես նշանակում է համահեղինակ լինել։ Բայց եթե կողմ եք, եթե չէ այդ օրակարգը, ապա չի լինի, չէ՞ քննարկում այդ դեպքում, եթե կողմ եք, պետք է նաև օրակարգի չէ՞ կողմ լինի։ Օրակարգի հարցը չի, օրակարգին էսել մեր նախաձեռնությունը չէ, չէ՞։ Կառավարությունը բերեց, մենք կողմ եղանք։ Բայց կառավարությանն էլ ներկայացրեցին, հիշեցնելով իրենց, որ բոլորի հետ համաձայնեցված երեք առաջարկ կար, ինչու՞ չեք ընդունել։ Որևէ պատասխան չկա։ Ինչի՞ դես համահեղինակ լինեմ մի բանի, որտեղ իմ ասածներից ոչ մի բան չի ընկել։ Ինչ խոսում եք, որ ժամկետներն է պատճառը, պարոն Ռուստանյան։ Ինչ ռեյտինգ է։ Ասում եք, ռեյտինգային ընտրակարգը քաղաքական ընդդիմություն չի։ Ռեյտինգայինը, ռեյտինգայինի հետ կապված բոլորի համաձայնվել են, դրա մասին չի խոսքը, բայց մենք այս փուլում դառնում ենք համահեղինակ մեր երեք առաջարկները ընդունված պարագայում, մենք այդպես աչքներս փակ, որևէ նախաձեռնությանը չենք միանում։ Եթե մեր հետ որևէ բան չեն համաձայնեցնում, մենք չենք միանում այդ նախաձեռնություններին։ Սա է դաշնակցության տեսակը, պետք է հաշվի նստեն այդ տեսակի հետ, մեր հետ ուլտիմատումներով, վերջագրերով, վախացնելով, չի ստացվելու։ Մենք նեղացած չենք, այդ ուրիշներն են որոշել, որ դաշնակցության հետ կարելի է այդ լեզվով խոսել, այդում հետ ասես կարան խոսել, մեր հետ էլ են փորձել խոսել, չի ստացվել։ Եվ բոլոր իշխանությունների ճակատագիրը թող չկրկնեն ներկայ իշխանություններն էլ։